Պաստվածաշունչ, առակներ 15. Սիրալիր պատասխանը մեղմացնում է զայրույթը, բայց խիստ խոսքը բարկություն է հայրություն։ Իմաստունների լեզուն գիտե բարիքը, իսկ ազգամների բերանը խոսում է չարիքների մասին։ Տիրոջ աչքը ամեն տեղ դիտում է չարերին և բարիներին։ Բուժող լեզուն կյանքի ծառա է, և ով պահում է այն, իր հոգի պիտի լցվի։ Ազգանն ընդգրկում է հոր խրատը, բայց հանդիմանությանը հնազանդ որդին ողջախոհ է։ Արդարության ավելացումով ավելանում է զորությունը, բայց ամբարիչները արմատախիլ են լինել երկրից, պիտի լինեն երկրից։ Արդարների տները պիտի մնան մեծ զորությամբ, բայց ամբարիչների պտուղները պիտի ոչնչանան։ Իմաստունների շուրթերը իմաստություն են հաստատում, անմիտների շտրտերը անսխալ լինել չեն կարող։ Ամբարիչների զոհագործությունները պիղծ են տիրոջ առջև, բայց ուղամիտների ուղտը պյաճելի է նրան։ Ամբարիչների ճանապարհները պիղծ են տիրոջ առջև, բայց ով հետևում է արդարությանը, Տերը սիրում է նրան։ Անմեղի խրատը ընդունելի է երձավորների համար, բայց ով ատում է հանդիմանությունը, պիտի վախճանվի անարգանքով։ Ժողն ու կորուստը հայտնի է տիրոջ առջև։ Էլ ուր մնաց մարդկանց սրտերը։ Մեծամիտը չի սիրում իրեն հանդիմանողին և չի հաղորդում իմաստունների հետ։ Սրտի բերկրանքից ծաղկում է դեմքը, իսկ սրտում հոգին շրջում է թախծոտ։ Ուղիղ սիրտը իմաստություն է որոնում, բայց անզուսպ բերանը ծանոթ է չարիքներին։ Չարի աչքն ամեն ժամանակ սպասում է չարիքի, բայց բարի աչքը պիտի խաղաղվի ամեն ժամ։ Լավ է քիչ բանջինը տիրոջ երկյուղով, քան թե շատ գանձը առանց երկյուղացության։ Լավ է բանջարեղենի ճաշուտել սիրով ու շնորհքով, քան թե մսուրի արջարի միստ շնամությամբ։ Զայրեցկոտ մարդը կռիվ է հարություն, բայց համբերատարը խաղաղացնում է այն։ Համբերատար մարդը մեղմում է Դատաստանը, բայց ամբարիչն ավելի է գրգռում այն։ Ծույլի ճանապարհը ծածկված է փշերով, բայց հարթ ու բաց է ճանասերի ճամփան։ Իմաստուն որդին ուրախացնում է հորը, իսկ ամիտ որդին արհամարում է մորը։ Ամիտ մարդու սիրտը կարոտ է խելացի խորհրդին, բայց խելացի մարդն ինքն է ուղղում իր ընթացքը։ Իրենց խորհուրդը հապաղում են հայտնել նրանք, որ չեն հարգում իրենց խորհրդակիցներին։ Խորհուրդները հաստատ են մնում խոհեմների սրտում, բայց ազգամը չի հետևում նրանց և չի ասում պատշաճ բան, որ բարի լինի ընդհանուրի համար։ Իմաստունի խորհուրդը կյանքի ճանապարհ է, և մարդ դրանով դժոխքից խորշելով կփրկվի։ Տերը կործանում է ողկալների տները, բայց գորբերի և այրիների սահմանը հաստատ է պահում։ Ամիրավ խորհուրդը պիղծ է տիրոջ առջև, բայց սրբերի խոսքերը պարկեշտ են։ Կաշառակերը սպանում է իր հոգին, բայց կաշառքատողը պիտի ապրի։ Ողորմությամբ և հավատով մաքրում է մեղքը, և տիրոջ երկյուղով ամեն ոք խորշում է մեղքը։ Եվ տիրոջ երկյուղով ամեն քո խորշում է չարից։ Արդարների սրտերը խորում են հարուս հավատի մասին, բայց ամբարիշտի բերանը իբրև պատասխան ունի չարիքը։ Տիրոջը հաճելի են արդար մարդկանց ճանապարհները, նրանց շնորհիվ թշնամիները դառնում են բարեկամներ։ Աստված հեռու է ամբարիշներից, բայց նա լսում է արդարների աղոթքը։ Լավ է քիչ վերցնել արդարությամբ, քան թե շատ
արդյունք ստանալ առանց երկյուղատության։ Մարդու սիրտը պիտի խորժի իրավունքի մասին, որպեսի աստված ուղղի նրանց ընթացքը։ Բարին տեսնող աչքը ուրախացնում է սիրտը, իսկ բարի լուրը պարարում է ոսկորները։ Խրատ մերժողն ատում է իր հոգին, բայց հանդիմանություն լսողը խոհեմություն պիտի ստանա։ Տիրոջ երկյուղը խրատ է և իմաստություն, և փառքը ծագում է դրանից։ Առակներ 16 Ինչ-որ մարդ դրել է սրտում, վերաբերում է իրեն, այս տիրոջից է նրա լեզվի պատասխանը։ Խոնար մարդու բոլոր գործերը հայտնի է տիրոջը, և Տերն է դատում հոգիները։ Քո գործերը հանձնիր տիրոջ ձեռքը, և քո մտադրությունները պիտի կատարվեն։ Ինչպիսի մեծությամն էլ հասնես, դու քեզ շխոնարի պայիր։ Եվ դու շնոր կգտնես տիրոջ առջև։ Տերն ամեն ինչ արել է մի նպատակի համար։ Ամբարիշները չարորը պիտի մատնվեն կորստյան։ Ամեն մեծամիտ պիղծ է տիրոջ առջև, և ով ջուրը զուր տեղը ձեռնամուխ է լինում չարիքի, չի արդարացվելու։ Բարու ճանապարհի սկիզբը արդարություն գործելն է, և աստծուն ավելի հաճելի է աղոթքը, քան զոհ մատուցելը։ Ով փնտրում է տիրոջը, նա գիտություն կգտնի արդարությամբ հանդերձ, և ովքեր ուղիղ սրտով փնտրեն նրան, խաղաղություն կգտնեն։ Աստծու բոլոր գործերը արդարությամբ են արված, ամբարիշն էլ պահում է չար օրվա համար։ Լավ է քիչ վերցնել տիրոջ երկյուղով, քան թե մեծ գանձել ամբարիշտությամբ։ Մարդու սիրտը պիտի խորհի իրավունքի մասին, որպեսզի աստված էլ ուղղի նրա ընթացքը, թագավորների մասին։ Թագավորի շուրթերին մարգարեական պատգամ կա, և նրա բերանը չի սխալվի դատաստարի ժամանակ։ Կշռաքարի արդարությունը տիրոջից է, արդարը նժարներ են նրա գործերը։ Ով չարիք է գործում, նա զազրելի գարչելի է թագավորի համար, քանի որ իշխանության աթոռը հաստատ էլ մնում արդարության շնորհիվ։ Արդար շուրթերը հաճելի են թագավորին, քանի որ Տերը սիրում է ուղիղ խոսքը։ Թագավորի զայրույթը մահվան պատգամաբեր է, բայց իմաստունը մեղմացնում է այն։ Թագավորի որդու երեսի լույսը կյանք է, նրա բարեհաճությունը սպասվող անձրևաբեր ամպի պես է, ընկերային և բարոյական կյանքը։ Առավել ցանկալի է իմաստություն ստանալ, քան ոսկի, և առավել բաղձալի է խոհեմություն ձեռք բերել, քան արծաթ։ Կյանքի շավիղները հեռացնում են չարիքներից, և արդարության ճանապարհների վրա է գտնվում կյանքի երկարությունը։ Խրատ ընդունողը բարիքների մեջ կլինի, և հանդիմանություն պահողը կիմաստնանա։ Տիրոջ ճանապարհի զգույշ գնացողը պահպանում է իր անձը, կյանքի սիրողը զսպում է իր լեզուն, կործանմանը նախորդում է թշնամանքը, անկմանը չար բարքը։ Լավ է հեզասիրտ լինել խոնարների հետ։ Գործի մեջ խելացի մարդը բարիքներ կգտնի։ Լավ է հեզասիրտ լինել խոնարների հետ, քան ավար բաժանել ամբարտավանների հետ։ Գործի մեջ խելացի մարդը բարիքներ կգտնի, և երանելի է նա, ով հույսը դնում է տիրոջ վրա։ Իմաստուններին էլ հանճարներին անմիտ են կոչում, բայց նրանց, որ քաղցր մեղցեր խոսքեր ունեն, ավելի շատ են լսում։ Միտքը կյանքի աղբյուն է այն ունեցողի համար, բայց անմիտների խրատը չար է։
Իմաստունի սիրտը գիտե իր բերանի խոսքը։ Եվ նա իր շուրթելով իրավադատություն է խորհում։ Բարի խոսքը մեղրի խարիսխ է, և հոգու բժշկությունը նրա քաղցրությունը։ Ճանապարհներ կան, որ մարդու աչքին ուղիղ են թվում, բայց նրանց վերջավորությունը ստանում է դեպի դժոխքի հատակ։ Աշխատողը վաստակում է իր անձի համար, իր կորուստը հեռու վանելով իրենից, բայց անմիտը կորուստ կրում է իր բերանի մեջ։ Անզգամարդ իր հոգում չարիքներ է հղանում, և կրակ է կուտակում իր շուրթերի վրա։ Խորամանկ մարդ չարիքներ են յութում, չարությամբ բորբոքում են ընկության լապտերը, և բարեկամներին բաժանում է իրարից։ Անորեն մարդը փորձության է ենթարկում իր բարեկամներին, և դրանց տանում է վատ ճանապարհներով։ Նա, որ իր աչքերը փակում և ծուղրբաներ է խորհում, որ շուրթերը փակ ամեն տեսակ շարիքներ է մտորում, այդպիսին չարի հնոց է։ Ծերությունը պարծանքի պսակ է, որ մարդ գտնում է միայն արդարության ճանապարհին։ Ափելատար մարդը լավ է հզորից։ Իմաստություն ունեցողը մեծատարած անդեր ունեցողից։ Իր բարկությունը զսպողը մեծազոր քաղաք գրավողից։ Անիրավների չարիքները նորից իրենց ծոցն են դառնալու, քանզի տերն է սահմանում բոլորի իրավունքը։